Մայիսյան հաղթանակներին նվիրված միջոցառումների մեկնարկը Լոռու մարզում դրված է։ Առաջին միջոցառմանը ներկա է եղել նաև Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Հաղթանակների ամսվա հաղթական միջոցառումների մեկնարկը տրված է Վանաձորի թիվ 4 հիմնական դպրոցի բակում թվացումը հայրենասիրական ոգին։ Եվ ուսուցիչները եւ աշակերտները բարձրաձայն հպարտությամբ ու սիրով են խոսում հայրենիքի երեքվա ու այսօրվա հերոս տղաների մասին, խառնելով նաեւ հուզմունքը հպարտության հետ։ Դպրոցի կոլեկտիվի եւ աշակերտների միջոցառմանը ներկա գտնվելու հրավերը սիրով էին ընդունել մարզպետ Արթուր Ալբանդյանն ու մարզպետարանի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության պետ Մինա Սայդյանը։ Դպրոցի բակում հնչում է հայոց հիմնը։ Հայաստանի ու արցախյան դրոշի առջև հայտարվում է մեկ րոպե լրությամբ հարգել քարորյա պատերազմում հայրենիքի խաղաղության համար ընկած տղաների հիշատակը, որից հետո պատմական ակտն արգսի ղեկն է անում։ Դպրոցի տնօրենն էլ նշում, որ ռազմահայրենասիրական դաստիարակությունը հայոց դպրոցներում թիվ մեկ առաքելությունն է։ Իրենք էլ հավատարիմ են սկզբունքին՝ պարտական երեքվա, այսօրվա ու նաև վաղվա հերոսին՝ պայքարող ու հաղթող աշակերտին ու նաև զինվորին։ Հայկ Մինասյանն էլ այս դպրոցն է հաջախել՝ հերոս աշակերտ զինվորի ընտանիքի կողքին հարազատի հոգատարությամբ եւ նրանց մշտապես աջակից լինելու խոստումն էլ տրվեց հենց այս միջոցառմանը, որը ոչ միայն Մայիսյան, այլև ապրիլյան պայքարի հաղթողներին էր նվիրվում։ Ու թեև չեն կարող փոփել նրա հարազատներին, քանզի այդ վիշտը փարատելի չէ, բայց իմ սիրելի սաներին պարտավորեցնում եմ սատարել նրա ընտանիքին այսօր, խորին պատկառանքով նրա մոր հանդեպ, նրա ընտանիքի անդամներին մի քիչ քույրություն եւ եղբայրություն անելով։ Աշակերտների ասմունքի երկու պարի շնորհիվ Մայիսյան հաղթանակների տոնը եւս մեկ անգամ նշանավորվեց որպես նորանոր հաղթանակների հիմք եւ շարունակություն, որպես այցեք քարտ հայոց մեծ ոգու աննահանջ խոստման ու միասնականության։ Մասպետով ծավացի փոքրներ մեսօգու մեր զին հարվածի աշխարհներ հնդու կտրվենք այսպես Հայազգի համար ապես ու ես Ինչքան պետ լինի կտրվենք այսպես Հայազգի համար ապես ու Մասպետով չափազանց տպավորված էր ցերեկույթով իր խոսքում շնորհակալություն հայտնեց դպրոցի տնօրենին, ուսուցչական կազմին, աշակերտների ռազմահայրենասիրական դաստիարակությունը բարձր մակարդակով իրականացնելու համար։ Անկեղծ ասած, ոգևորված եմ եւ նման միջոցառումներից հասկանում ենք, որ կյանքը շարունակվում է եւ մեր հայրենիքի պաշտպանները ապագայի այսօր ցույց տվեցին, որ իրենք մեր հայրենիքը ավելի ամուր են պահելու եւ մեր սահմանները անսասան են պահելու։ Միջոցառման ավարտին հայկական բանակը մեծարելով, հայ զինվորին տոկունություն մաղթելով, խաղության աղոթքով ու մշտապես հաղթող լինելու խոստմամբ, այսօրվա աշակերտները, վաղվա զինվորները, բուժքույրերն ու բժիշկները, սահմանապահներն ու հայորդիները սիմվոլական քայլերթով շարժվում են առայժմ դասարաններ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։